Բարև ձեզ, ժողովուրդ, ոնց եք։ Ես մինը հատուկ մեր բարբառավը խոսիմ, որովհետև իմ աուդիտորիաս դուք եք։ Վեր ես 2018 թվին ասեի մնա Հայաստանում կատարվող հեղափոխությունը հակաղարաբաղյանա, ինձ օզալը կոլտակ։ Վեր դրանից հետո էլ եմ էլա լսելիս որոշ մարդիկ ուրան ղարաբաղյան դրածոյին են լա պահելիս։ Դե մենք լավ ա, հա, մենք լավ ա, մենք դուք կլանք ձեր սոցիալական խնդիրները լուծիկ։ Վեր ես ասել ես մա ինան չի, վեշ մի լավ պեն ինան չի, ինչքան Նիկոլը ինի, վեշ մի լավ պեն ինան չի։ Էլի կոտ կոտալык, Նիկոլական նախարարի միջոցով օզալык ինձ գործատուս գցիկ։ Մենք լավ ա, դե վայելեցիկ։ Հիմա մենք միակ մոմենտնա, վետելա գոնե էդ վիճակը ձեզ խլքի բերե, համախմբվենք եւ մի հատ վեշ տա տերապկա նորմալ առաջնորդին, վեր Նիկոլին տակին պրկելու չի։ Ղարաբաղցիք պետքա միավորվին։ Միավորվին եւ սա պիտի քաղաքական պայքար լինի, վեշ թա սոցիալական պայքարը վերնա։ Էս ամեն ինչ ուղղված ա, վեր մուքս տղան արտագաղթինք, վեր ստեղ ղարաբաղցի չմնա։ Իրանց այդ հարցերը լուծվե։ Հասկանում չեք դուք տա։ Նա օրիշ ձևի էլ ոնց ասե, վեր ես ձեզ պրոտիվ եմ։ Էլ էս իշխանությունը, էս իշխանություններին ընտրածը, էլ ձեզ ոնց ասե, վեր իրանք մեզ պրոտիվ են։ Սա միայն քաղաքական պայքար ա, վեշ թա սոցիալական պայքար։ Քաղաքական պայքար մեր վերադարձի իրավունքի համար։ Իսկ այդ սոցիալական հարցը նույնպես ուղղված ա մեր վերադարձի իրավունքի հետ, որպեսզի մուք մնանք ստեղ։ Մինչև հիմա ասես տի քինյան վեր դուք էլի ստի անջուկների թակած քինյանը։ Հա մունք հասկացի կողքը հաստենք, կողքը հաստենք մեր համառությամբ, վեշ թա էշին էլավ։ Պետք է հավաքվենք եւ մեր մեջը մի հատ նոր նորմալ առաջնորդ դուսունիկ։ Մեր մեջ ան։ Մարդ ու կլանածս առաջնորդ է տանը։ Նորից եմ ասեմ, իննան չի։ Ուզում ես 59-ի, ուզում ես 40-ի, ուզում ես վեշ մի լավ պեն Ղարաբաղցուցից իննան չի։ Ինչքան Նիկոլը ինի, վեշ մի լավ պեն իննան չի։